Кристаллайн, Амовджур, Патмаканах Пюриц. Կակա մերելա։ Ես Մինասյանը ներկայացրեց, ինչ եղավ։ Ինչ մինասյան։ Ասեց որ բաց գործակալ այն, չգիտեմ։ Բայց հիմա Մինասյանը ինչի հետաքրքրում։ Խոհանոցից ինչի՞ աման ալևում։ Ինչ անում խոհանոցում։ Չէ, ուզում ասեմ ներկայացնում։ Չէ, բայց ի՞նչ։ Մինասյանը կներեք, Մինասյանը այդ որ ասում է Նիկոլին ֆինանսավորել է, այդ ժամանակ այդ վաղ չպիտի ֆինանսավորեր։ Մինասյանը որ ասում է Արադ Միրզոյանը ԿԳԲ-ի գործակալ է, այդ թուղթը իրան եփ էին տվել։ Թող այն ժամանակ որ քայլում էին, այդ ժամանակ ասել որ բանը Նիկոլ Փաշինյանի կողքից քայլումա ասենք թուրքական գործակալ։ Այդ ժամանակ ժողովուրդը չէր բանանի։ Գնելեք ախ չի կարա տես բանելի պարլամենտական մեծամասնություն ինչի՞ էր վախնում, թե դագաղ էին դրե։ Բայց այդ 5000 ծնողները, որ հիմա դագաղը դրածա դեմները, որ այդ մարդիկ գերեզմանից տուն չեն գնում։ Բայց դրանց ինչ էիք պատասխանեք տալու։ Իմ